Երևանի պետական համալսարանի հայբանասիրության ֆակուլտետի գիտական խորհուրդը դեմ է արտահայտվում հանրակրթության պետական առարկայական չափորոշիչներին։ Ծանոթացել են, արձագանքել, պատասխան արձագանքից հետո եզրակացրել։ Հեղինակային խումբը հարկադիր համառությամբ կամ ցանկություն չունի, կամ իզորու չէ ընդառաջ գնալու հանրության զգալի մեծամասնության պահանջին։ Շատ բարի դրացիական, այսպես տրամադրվածությամբ մենք մեր առաջարկություններ ներկայացրինք անհատական նաև խմբով։ Բայց որքան զարմանալի էր, ստացանք շատ տարօրինակ արձագանք, մեզ առաքեցին հանդիմանանք, նախատինք և կոչ ուղղված ուսուցիչներին, կոչ, որում հայտարարում էր ուղղակի, որ եկեք ուսուցիչներով համախմբենք, ակադեմիական այրերին դուրս մղենք հանրակրթությունից, որովհետև նրանք այստեղ անելիք չունեն։ Կազմվել է, ես կասեի, ապիկար մի խումբ, այս դեպքում ապիկար բարեգործացում եմ անկարող իմաստով, մասնագիտական անկարողությունը նկատի ունենալով, որը չի կարող լուծել այս խնդիրը։ Յուրի Ավետիսյանը տարօրինակ է համարում ուսուցիչներին և գիտության մարդկանց խմբերի բաժանելու ցանկությունը, հակադիր բևեռների ստեղծումը։ Մեր լավագույն դասագրքերը ժամանակին գրվել են գիտության մարդկանց կողմից, հիշեցնում է նա։ Գիտական խորհրդի համոզմունքը մեկն է. սա հանրային աշխատանք է, ընդհանուր գործ։ Լավ չափորոշիչների ստեղծմամբ բոլորն են շահագրգիռ։ Ի վերջո պետք է լուրջ վերաբերվել այս խնդրին, կազմել նոր հանձնաժողով, լավագույն դեպքում կամ վատագույն դեպքում, փոխել հանձնաժողովը, վերափոխել հանձնաժողովը և ընդգրկել հանձնաժողովում կարող ուժեր, որոնք իզորու են այս շատ կարևոր, իսկապես շատ կարևոր խնդիրը լուծելու, որովհետև հաջող ծրագիրը, հաջող չափորոշիչը նախապայման է լավ դասագրքերի և ըստ այդմ նաև շարունակությունը, լավ կրթության։ ԵՊՀ Հայբանասիրության ֆակուլտետի գիտական խորհուրդը գրականության նախագիծն ամբողջությամբ մերժելի է համարում։ Նվազում է ուսուցման խորության աստիճանը, հայ գրականությունը տարալուծվում է ոչ լիարժեք համաշխարհային գրականության մեջ։ Նախագծում գիտությամբ կամ անգիտությամբ աղճատվել է լեզվի դերը, այն չի ենթադրում հայոց լեզվի վերաբերյալ բավարար գիտելիքների մատուցում, անտեսվում է արևմտահայերենը և այլն։ Դարձյալ տարօրինակ էր, որ նախարարը ինքը հայտարարեց ըստ էության, որ հակառակ ես բարձրացված աղմուկին, գործածված բառին նաև աղմուկ է, էլի աղմուկին մենք մեկը չափորոշիչները գործադրելու ենք։ Կարծիք են արտահայտել երևի թե բոլոր բուհերի մասնագիտական ամբիոնները հայոց լեզվի, հայ գրականության, և բոլորը միանշանակ մեկ մարդու պես մերժում են այս նախագիծը, կամ լավ դիտողություններ են անում, ասեք անպայման հաշվի կառնենք, ես կանենք, են կանենք։ Ըստ էության ոչ մի քայլ չի արվում տարած գնալու մեր կարծիքին։ Յուրի Ավետիսյանի կարծիքով պետք է բոլոր բուհերը, շահագրգիռ ուժերը համախմբվեն, մեկ պահանջ ներկայացնեն՝ հիմնովին վերափոխել նախագիծը։ Իսկ եթե դա էլ հնչի որպես ձայն բարբարու հանապատի, այսպես ասած, ես մտածում եմ նաև պիտի գնանք այլ քայլերի, չգիտեմ հետո ինչ կլինի։ Հասմիկ Օհանյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։